ամեն ինչով հանդերձ, նույն մադրիդյան սկզբունքների առաջ գալով, մադրիդյան սկզբունքների շուրջ բանակցային գործընթացի շարունակությունը իսկապես եկել է փաստելու, որ տրամաբանությունը բանակցությունների գնում է նրան, որ պետք է բոլոր կողմերի շահերը հաշվի առնեն։ Եւ այդ նույն երեք սկզբունքները պատահական չեն հայտնվել։ Իհարկե, մեզ համար այդպես չէր, որ տարածքային ամբողջականության սկզբունք, որովհետեւ ընկալումը միանշանակ այդպիսին էր, որ խոսքը գնում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին։ Բայց դու երբ որ դրա կողքին դնում ես ինքնորոշման իրավունքի հարցը, ազգերի ինքնորոշման իրավունքի հարցը, դրա պատասխանն էլ նա է, որ սա էլ վերաբերում է Արցախի ժողովրդին։ Եվ մեր ասած նույն Կոսովո օրինակը ցույց է տալիս, որ իրականում կարելի էր սա ինչ որ բանաձևի մեջ համատեղել, կարելի էր գտնել այն եզրույթները, որի միջոցով ոչ թե հաշտեցնել, այլ պարզապես որպես գերակայություն ընդունել եւ երբեք նույն միջազգային իրավունքի կամ միջազգային իրավունքի կիրարկման մեջ չի եղել այնպիսի դեպք, երբ որ ինքնորոշման իրավունքի համար պայքարի ելած ժողովուրդը, ժողովրդի իրավունք ստորադասվեր տարածքային ամբողջականության սկզբունքին։